Սարգիս ողջույն, ինչ ակցիա եք անում, պարզաբանեք խնդրեմ ինչ ակցիա է իրականացվում հիմա։ Ուսանողատ իրականացվում, որ ուսին միանայք սկսածանին ու հեկավարած պայքրում։ Դասադուլի կոչեր, այսինքն իրազեկում։ Այո, հիմնականում տոտալ դասադուլ ԵՊՀ-ի ղեկավարությունը չի խոչընդոտում ակցիային, հարտանցնում է։ Ոչ, ոչ մեկը կողմից մտածում է չի ստացել։ Ուսանողները ինչ են ասում։ Ուզում են միանալ սրբազանին։ Ուսանողները հիմնականում ովքեր դասադուլ են արել, այդ միջոցով են միացել պայքարին, ովքեր էլ որ ներկա են մեր հետ։ Հասկացա, շնորհակալ եմ։ Спасав полтоснату.
ու հավասար առաջնորդ դառնելու այս շարժման, ինչ որ մենք հասկացանք դա։ Մի քիչ դժվար է լինելու, մի քիչ դժվար է լինելու, մի քիչ շատ ենք քայլելու, մի քիչ երկար ենք քայլելու, նեղ ճանապարհներով, նեղ աստիճանավարտակներով ենք քայլելու, բայց եթե մի բան չզոհենք, մի նպատակի չենք հասնի, մեծ նպատակի չենք հասնի, հասկացանք։ Դավիթ, ինչ տպավորություններ ունեք ուսանողները, արդյոք ուսանողներից ես չեմ կարող տպավորություններ ունենամ երբեք։ Իսկ ավելի կոնկրետ շարժման միանալու առումով ես այսպես ասեմ, երեք երբ Բարքած Սրբազանը կոչ արեց, որ ուսանողները լույսերը միացնեն հեռախոսների, ես վստահ եմ, այդ մեծամասնությունը համասարանի եւ ոչ միայն ուսանողները, ես պես մեծամասնությունը այդտեղ տեսնում համասարանի ուսանողները, եւ ես քանի որ այստեղ է ձևավորվել իմ գաղափարական, այսպես արժե համակարգը, ես վստահ եմ, որ իմ նման բոլորի մոտ ձևավորվել է ամեն ինչը, ու բոլորը այստեղ անտարբեր չեն։ Համալսարանի ղեկավարությունը փոխվել է։ Կներես, դուք ընտանիքում կխոսենք, հա, ես չեմ ուզում, որ իմ հարցազրույցով այսպես ոնց որ կանգնի մեր պրոցեսը։ Շատ լավ։ Ուսանող, ոչ քի, ուսա